Միան փոթորիկի ժամանակ մի ադամ նավը բեգության կենտարկվի ու երկու հոգի ողջ կմնան, իրան կգնին ինչ որ անմարտաբնակ կղզի, ու չեն իմանա թե ինչ են, որոշենքը աղոթքների մրցում կբնին, տեսնին թե ում աղոթքը ավելի շուտ աստծուն կհասնի, էլի որ կղզին կկիսեն, կբաժանեն ու սկսենք իրանց մրցույթը, այսպես ասած։ Մեկը կսե ուտելի կենձի պետք բան, երկրորդ օրը կհայտնաբերե մրկերով լի մի ադամ ծառ, որի պտուղները ուտելու կեղնին, սնունդը կհայտայտե, հետևաբար դորից հետո ինչ որ կուզե, ոբշեմ աստված իր ուզածները սաղկեն է, այսինքն կին կուզե մի օրը էլի նավ կխորդակվի կինկ ու կա իր մոտ, վերջապես կհասնի ինտեղ, մինչև ինքը արդեն կուզե ու իր կնոջ հետ տուն էր տա, աստված իրան նավ կուղարկի ու ինքը այն մյուսին թողնի կղզու վրա, կնոջ հետ կեշտան տուն։ Մեկ է վերևից մի ադամ ծայն կսե, «Էդ ուր ես գնում, այ ախպեր»։ Այս մարդը կսե, «Ես եմ արժանի, որ լավ բաներ ստանամ, որտեվ իմ աղոթներս են տեր հասել, այն մյուսի աղոթները տեղ չեն հասել»։ Իսկ աստված իրան կպատասխանեք սը բանը, իսկ այն մյուսը, ում աղոթքները նոր տեղ չեն հասել, ինքը իրականում կաղոտեր նոր համար, որ քո աղոթքները տեղ հասնեին ու դու ամեն ինչ ունենաս։